Ստացիր այս ռեյկի էներգիան ակնթարթային հաղթանակի համար։ Վիբրացիաները արագացնելու և բարձրացնելու այնպիսի հաճախականության, որին առավելագույն դու պատրաստ ես դիմակայել։ Ըստ իր ծալապատիկ համովակի աթոռին փակիր աչքերդ, դանդաղ ներշունչ ու արտաշունչ թող լարվածությունը, եւս մեկ ներշունչ ու արտաշունչ թող լարվածությունը ավելի խորը մակարդակներում, եւ երրորդ ներշունչը եւ արտաշունչ թող լարվածությունը ամբողջությամբ գնա ներս դեպի զգացողություններ ու հետևիր զգացողություններին, հետևիր շնչառությանը, շնչառական շրջապտույտին, կոնեշնչին և արտաշնչին, ու զգա ինչպես է օդը լցվում ներս, ներշունչ, և ինչպես է դատարկվում արտաշունչ, ու դանդաղ ինչպես է օդը լցվում ներս, ներշունչ, ու ինչպես է դատարկվում արտաշունչ. Դանդաղ ներշնչիր ու դանդաղ արտաշունչ բացիր աչքերը։ Շնորհակալություն։